Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինու ժառանգստացրագրի կիրակնորյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Հունիսի 24-ին կոնգրես հյուրանոցում կազմակերպվել էր աշխարհն առանց խոշտանգման խորագրով համաժողով։ Համաժողովի ընթացքում քննարկվել են ինչպես քաղաքացիական, այնպես էլ զինվորական կյանքին առնչվող խնդիրներ։ Աշխարհն առանց խոշտանգման խորագրով համաժողովը կազմակերպվել էր ՄԱԿ-ի խոշտանգումների զոհերի աջակցության միջազգային օրվա ընթառաջ, որն ամբողջ աշխարհում նշվում է հունիսի 26-ին։ Համաժողովի նպատակն էր բարձրաձայնել ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում առկա խոշտանգումների, դաժան վերաբերմունքի և արժանապատվությունը նսեմացնող այլ երևույթների մասին, ներկայացնել Հայաստանի Հանրապետությունում դրանց կանխարգելման ցուցանիշները, ինչպես նաև խոշտանգման զոհերի վերականգնման ուղղությամբ պետական և հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող միջոցառումներն ու արդյունքները։ Միջոցառումը կազմակերպվել էր Հայկական Վերականգնողական և Զարգացման Կենտրոն խոշտանգումների զոհերի համար ծրագրի շրջանակում։ Ծրագիր, որը ՄԱԿ-ի խոշտանգումների զոհերի կամավորական հիմնադրամի և խոշտանգումների զոհերի միջազգային վերականգնողական խորհրդի հովանավորությամբ 1998-ից ի վեր Հայաստանի Հանրապետությունում իրականացնում է ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպությունը։ Համաժողովի ներկա էին պետական և հասարակական անվանի գործիչներ, ովքեր հանդես եկան Հայաստանի Հանրապետությունում խոշտանգումների, անմարդկային վերաբերմունքի, մարդու իրավունքների այլ խախտումների վերաբերյալ զեկույցներով, որոնցում հնչեցնում են տարաբնույթ առաջարկներ առկա խնդիրները Հայաստանում և ամբողջ աշխարհում իսպառ վերացնելու ուղղությամբ։ Քննարկման ընթացքում ներկայացվեց նաև խոշտանգումների զոհերի միջազգային վերականգնողական խորհրդի կողմից տրամադրված ուղերձը, որը ընթերցվում է ամբողջ աշխարհում 144 անդամ կազմակերպությունների կողմից։ Շարունակվում է զինված ուժերի համալրումը պայմանագրային սերժանտներով։ Պայմանագրային սերժանտների պատրաստման ուսումնական գործընթացում կարող են ընդգրկվել 20-ից 30 տարեկան արական սեռի այն պահեստազորայինները, ովքեր նախկինում չեն դատապարտվել, ունեն ֆիզիկական և առողջական բավարար տվյալներ և անցել են պարտադիր ժամկետային զինծառայություն։ Նրանք, ովքեր կանցնեն պայմանագրային սերժանտների պատրաստման 40-ամյա դասընթացները, զինվորական ծառայության կնշանակվեն սահմանային զորամասերում, ստանձնելով հրաձգային դասակի հրամանատարի տեղակալի կամ հրաձգային ջոկի հրամանատարի պաշտոնը։ Զինծառայության ընթացքում դասակի հրամանատարի տեղակալի դրամական բավարարումը կկազմի 167.000-ից մինչև 186.000 դրամ, իսկ ջոկի հրամանատարինը 150.000-ից մինչև 167.000 դրամ։ Պայմանագրային սերժանտները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ զանգահարել 29-44 53 հեռախոսահամարով։ Արցախյան ազատամարտի տարեգրության էջերում իրենց անունը փառքով են պսակել նաև Հայաստանի Մայր Բուհի Երևանի պետական համալսարանի դասախոսները և ուսանողները։ Եվ ահա հունիսի 24-ին Մայր Բուհում կայացավ Երևանի պետական համալսարանը Արցախյան գոյապայքարում գրքի շնորհանդեսը, գիրք, որը ներկայացնում է համալսարանական ազատամարտիկների մարտական կենսագրությունը։ 9 ապրիլի 1992 թվական Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդից Երևանի պետական համալսարանի ռեկտոր պարոն Առաքելյանին։ Մեծարգո պարոն Առաքելյան, ձեր տնօրինության ներքո գտնվող կրթօջախի պատմության ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանող Զաքար Ավանեսյանը գտնվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պաշտպանող կամավորական ջոկատներից մեկում։ Արցախը կարիք ունի հայրենասեր երիտասարդների, ուստի խնդրվում է Զաքար Ավանեսյանին թույլատրել միաժամանակ չմասնակցել պարապմունքների։ Գերագույն խորհրդի քարտուղար Հակոբյան։ 1 դեկտեմբերի 1992 թվական Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան պարոն Մուսայանին նույն ֆակուլտետի երրորդ կուրսի 310 խմբի ուսանող Արսեն Ղազարյանից։ Խնդրում եմ ինձ թույլատրել ստուգարկներն ու քննությունները հանձնել ժամկետից շուտ Ղարաբաղում ծառայությունը շարունակելու համար։ Դիմող Արսեն Ղազարյան։ Լեոնիդ Ազգալդյան, Մհեր Ջուլհակյան, Սիմոն Աչիկ Գյոզյան, Վարդան Հովանիսյան, Վարդան Բախշյան, Թաթուլ Կրպեյան, Վարդան Ստեփանյան, Պետրոս Ղևոնդյան, Վարդան Դալակյան,
Նրանք Երևանի պետական համալսարանի այն տասնյակ ուսանողների, դասախոս գիտաշխատողների թվում էին, ովքեր դեռ շարժման սկզբում դարձան Արցախի քաջամարտիկներ։ Շատ դեկաներ հոգատարությամբ, ցավով մտածում էին, որ ինչ անեն, էլ ինչ անեն այս երիտասարդների համար, մնացեք, կրթությունը ստացեք, հետո գնացեք, բայց միևնույն է, նրանք այն մտադրությամբ են գնում, որ իրենց կրթությունը, իրենց դիպլոմները իրենք պաշտպանելու են սահմանների վրա։ Նրանցից որևէ մեկը չէր նախատեսել, որ ինքը այս հաղթանակը չի տեսնել։ 1990 թվականի աշնանից սկսած համալսարանի աշխատակազմը ստանձնել էր Երևանի պետական համալսարանի լազերային տեխնիկա գիտարտադրական միավորման հաշվողական տեխնիկայի բաժնիվարիչ Լեոնիդ Ազգալդյանի ջոկատին պարենով ապահովելու գործը։ Ջոկատը, որ 1990 թվականին մարտնչում էր Շահումյանում, այնուհետև Մարտակերտում, 1991 թվականին վերակազմավորվեց ազատագրական բանակի։ Բոլորը, ով ինչ ուներ, ժամանակ գիտեք, կտրոնային համակարգ էր, բերում էին իրենց կտրոնները, հանձնում էին պրոֆմիությունում, աշխատավարձները հանձնում էին, բոլորը հավաքում էին, այն մարդիկ, որոնք գալիս էին, ստանում էին, տանում էին, տեղ էին հասցնում, Գուրգեն Մելիքյանը մեզ թելեր բաժանեց, նստած գործում էին, բոլորը մտածում էին, թե դեռ այս ամառվա կեսին ինչի պետք է լինի այդ ամեն ինչը, բայց Փառք Աստծո, կարծեք թե այդ ամեն ինչը նա տանում էր, տեղեր հասցնում զինվորներին, այդ համասարնական ոչ միայն աշխատողներ, այլ նաև ուսանողների ընտանիքները ներգրաված էին այդ գործերին։ Երևանի պետական համասարանի ամբողջ կազմն էր նվիրվել Արցախին օգնելու գործին։ Նրանց թվում էր նաև արևելագիտության ֆակուլտետի դեկան Գուրգեն Մելիքյանը։ Ճիշտ է, անունով արդեն դասախոս էինք, դասախոսում էինք համալսարանում, բայց գործով այնտեղ էինք, մտքով այնտեղ էինք, ուսանողներն էին մեզ հետ, մեր գործընկեր դասախոսներն էին մեզ հետ, որ և ժողովուրդն էր մեզ հետ, և որ ժողովուրդն է քեզ հետ, դու արդեն ոգևորված ես, դու արդեն գնում ես։ Ես շատ լավ հիշում եմ Աչկալաշենի ջոկատը, որ իմ ջոկատն էր, և հրաման էր իջել, որ պետք է իրենք արդեն թողնեն դիրքերը, որովհետև անհնար է պահել։ Բոլորը միաբերան հրաժարվեցին և մնացին իրենց դիրքերում, մնացին, ճիշտ է, 36-ից 27-ը գլուխը վայր դրեց, բայց Փառքով վայր դրեց և պահեցին հողահայրենի։ Այսօր մենք շարունակում ենք այդ գործը։ Նյութական և ֆիզիկական օգնությունից զատ համալսարանն առաջիններից էր, որ հրապարակեց արցախյան հարցը լուսաբանող տարբեր աշխատություններ։ Այդ ուսումնասիրությունների շարքն այսօր համալրեց Երևանի պետական համալսարանը արցախյան գոյապայքարում խորագրով նոր գրքույկը, որի շնորհանդեսը հունիսի 24-ին կայացավ Մայրբուհում։ Գիրքը հարգանքի տուրք է մեր զոհված 27 համալսարանական ազատամարտիկների ժամանակակիցների հիշողությունն է։ Արցախյան պատերազմը, ինչպես ասացինք, սուրբ պատերազմ էր, իսկ այս մատյանը հավերժության մատյան է, որ լույս է ընծայել համալսարանը, այսինքն երախտիկի խոսք է այն մարդկանց, որոնք մասնակցեցին մեր սուրբ գործին։ Միջոցառմանը ներկա էին զոհված տղաների ծնողներն ու հարազատները, ազատամարտին մասնակցած համալսարանականներ և այլ հյուրեր։ Շնորհանդեսի արարողության ավարտին մի խումբ հայրենանվեր վարդանանքցիներ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանի կողմից պարգևատրվեցին հավաստագրերով։ Միջոցառումից անմիջապես հետո ներկաներն այցելեցին Մայրբուհի պատմության թանգարան, որտեղ նոր ցուցանմուշներով է համալրվել համալսարանական զոհված ազատամարտիկներին նվիրված սրահը։ Շարունակում ենք թողարկումը։ 1988 թվական։ Քաղաքամայր Երևանում հանրահավաքներ էին, հացադուլներ և գործադուլներ։ Համընդհանուր ընդվզման պայմաններում իր ճերմակ հագուստով բազմությունից առանձնանում էր մեկը։ Նա, ում ամիսներ անց զինակից ընկերները ոչ, այսինքն առաջնորդ պիտի կոչեին։ Եվ նա եկավ ուղորդելու, զինելու ու մեկ ընդհանուր գաղափարի շուրջ համախմբելու նրանց, որոնց համար հայրենիքը գերագույն արժեք էր։ Մուշեղ Մխոյանը կանխազգում էր, արցախյան հիմնախնդիրը վաղ թե ուշ հանգուցալուծվելու է պարտադրված պատերազմով, զինված հակամարտությամբ, ինչին պետք էր կանխավ նախապատրաստվել։ Եվ թերևս դա էր պատճառը, որ Ղարաբաղ կոմիտեի ռազմական խորհրդի անդամն իր 11 զինակից ընկերների հետ կազմավորեց հանրապետությունում առաջին մարտական ջոկատը։ Սահմանին կանգնած տղերքին զենք էր հարկավոր, այդ զենքը պիտի խլվեր ռազմական գնդերից, ոստիկանության պահեստներից, պարեկային զորամասերից։
խլված ձենքն արգրավելու եկած ռուս գեներալի հոգորտանքին ի պատասխան ոչ դսարնասրտորեն քաշել էր ձեռքի նռնակի օղակը։ Պատանդ վերցված գեներալը ստիպված մեղմել էր զայրույթն ու զինվորներին հրամայել հետ քաշվել։ 1990 թվականին, երբ սկիզբ առան Երասխավանի մարտերը, Մուշեղն իր ընկերների հետ առաջին գծում էր։ Սիրտը քար կտրեց, երբ հայտնեցին Մովսես Գորգիսյանի զոհվելու մասին։ Տեղացող կրակահերթերի ներքո իսկույն հասավ զոհված ընկերոջը։ Օգնության հասնող ընկերներից երկուսը, Արմենն ու Հովանեսը, վիրավորվեցին, Երևանը մահացու խոցվեց։ Անընդմեջ կրակահերթի շնորհիվ, իրեն դարձնելով կենդանի թիրախ, ոչ դժեղում է դիմացի բլրից տեղացող ազերիների կրակի ուղղությունը, այդ կերպ հնարավորություն տալով, որ մազ Արմենը Մովսեսին, իսկ այնուհետև նաև Երևանդին հասցնի անվտանգ գոտի։ Մուշեղն ահավոր չարիք էր համարում ոմանց անվճռականությունը։ Տարակուսանքն ու պառակտող տարակարտությունները, որ ծնունդ էին առել համընդհանուր քաոսի մեջ, կարող էին վտանգել ամենակարևորը՝ ռազմական միասնական ճակատը։ Նա գիտակցում էր, որ միայն ապակուսակցական, միասնական ղեկավարության շուրջ համախմբված զինված խմբավորումը կարող էր հուսալի պաշտպանություն ապահովել սահմանագոտում։ Ահա թե ինչու ոժդը, իր ջոկատով դուրս գալով ՀՀՇ-ի կազմից, գործող ջոկատների հրամանատարներին կոչ արեց հրաժարվել կուսակցական ենթակայություններից և միավորվել ռազմական մեկ ընդհանուր հրամանատարության ներքո։ Հիմնադիր հավաքին ներկա 17 մարտական ջոկատները հավատարմության և միաբանության երդում տվեցին, և որպես երդման հավաստիք ջոկատների հրամանատարներից յուրաքանչյուրը Մուշեղին ի պահ մեկական փամփուշ տվեց։ Այսպիսով 1990 թվականի փետրվարի 20-ին ոժդի նախաձեռնությամբ կազմավորված Միացյալ Ուժերի Շտաբ ապակախական ռազմական կառույցը հրճակեց իր մանիֆեստը։ Նույն օրը Միացյալ ռազմական խորհուրդը ոժդին ընտրեց Մուշի ջոկատների ընդհանուր հրամանատար։ 1991 թվականի ապրիլին ազերիներն անընդմեջ գնդակոծում էին Տավուշի մարզի Մովսես և Կարմիր գյուղերը։ Այստեղ էր, որ ազերիների հերթական գրոհը բախվեց տեղի կամավորական խմբավորումներին օգնության հասած Միացյալ Ուժերի Շտաբի ջոկատների համար դիմադրությանը։ Ավելին, անցնելով հակահարձակման, ոժդի տղերքը իսպար չեզոքացրին Կարմիր գյուղին սպառնացող վտանգը։ Մովսես գյուղում տեղակայված շտաբում հերթական խորհրդակցությունն էր, հաջորդ օրվա անելիքների մասին հարկավոր էր խոսել, պլանավորել ազերիների հնարավոր հարձակումները կանխելու միջոցներն ու քայլերը։ Կարծիքները տարբեր էին, իսկ ժամանակը՝ սուղ։ Անհրաժեշտ էր որոշել ու մշակել հետագա մարտավարությունը։ Հանկարծ Մուշեղը բորբոքված վերցրեց զենքն ու մեն-մենակ դուրս եկավ։ Ոչ ոք դեռևս չգիտեր, որ տարակարտություններն ու հապաղելը անթույլատրելի չարիք համարող ոժդն ընդունել էր իր համար միակ ճիշտ, այն է, օր առաջ հակամարտությունն ավարտելու որոշումը։ Հրազենը ձեռքին, նա գնաց դեմարդեմ դուրս գալու ազերիներին։ Գնաց, որ սերունդների համար դառնա լեգենդ, ազգին ու հայրենի հողին անմնացորդ նվիրվածության ու զոհաբերության օրինակ։ Այդ օրվանից անցել է ավելի քան 20 տարի։ Այսօր էլ, սակայն, ոժդի ծննդյան օրը հունիսի 22-ին ծիծեռնակաբերդում ամփոփված ազատամարտիկի շիրիմի շուրջ են հավաքվում նրա մտերիմները, մարտական ընկերներն ու ընտանիքի անդամները, նրանք, որոնց համար ոժդը եղել ու մնում է հայրենասիրության, խիզախության, նվիրվածության ու ընկերասիրության մարմնավորում։ Հավաքվում են հիշելու անցած գնացած օրերն ու մարտական դրվագները, ոժդի հուսադրող խոսքերը։ Անմնացորդ նվիրում, վախ, կասկած, այդպիսի հասկացություններ ոժդի չուներ, դրա համար էլ անդրել էինք ոժդ, որտեվ իրեն էինք նայում, իրեն էինք ընդօրինակում։ Ոժդը իրոք ժողովուրդը ոժդանում տվել էր, պատահական չէր, առաջնորդ էր նա։ Առաջինն էր, որ պոկվեց ինքը ընդհանուր մասից և սկսեց ջոկատների ձևավորման խնդիր առաջ քաշել և ջոկատների ձևավորման խնդրում իր ամենամեծ մասնակցությունը բերեց։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել, քանի դեռ սերունդների սրտերում վառ են մեր ազգի նվիրյալների անուններն ու սխրանքները։ Բայց եւ նրա մարտական ընկերներն անկեղծանում են, որ յուրաքանչյուր հաղթանակ, յուրաքանչյուր ուրախություն կամ թեակամա հիշեցնում է ոժդի պակասը, այն հայորդու պակասը, ով իր կյանքով ուրվագծեց հայոց բանակի ապագա սպայի կերպարը, խիզախ ու նպատակասլաց, պատվի և հայրենապաշտության դրոշմը սրտին։ Thank you.
բերկաց, եղբայրի, երկս կիսեմ կեզ հետ, բերկաց, եղբայրի, ծավը կիսենք մեկ տեղ, սարած մարմիտ, ես ուր գդամ, իսկ երկերին թևեր գդամ, ու կեզ, տանը մեր սարերով ու կեզ, տանը մեր լերներով, ծույց տամ երկինքը մեր, մասի սալեր ու տունը, հայրենի մեր տունը, վերկաց եղբայրիմ, նոր օրն է արթնացել, վերկաց եղբայրիմ, նոր կյանքն է շունչ առել, կապույտ երկնի անմար արքան, անդարների կանաչս կան, իսկ ես տանեմ քեզ սարերով, իսկ ես տանեմ քեզ լեռներով, ցույց տամ երկինքը մեր, մասի սալեր ու տունը, հայրենի մեր տունը, բարձրացրու գլուխդ, զինվոր, բաց արա հոգնած կոպերը, քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում։ Վերկաց եղբայրիմ, զանգերը չեն լրել, վերկաց եղբայրիմ, մեր երկը չենք գրել, կիսատ երկիդ նոր տողթել եմ, կիսատ զարգիդ նոր զարգ ձուլեմ, տանը մեր սարերով, ուկեց, տանը մեր լերներով, ծույց տամ երկինքը մեր, մասի սալեր ու տունը, հայրենի մեր տունը, ուկեց, տանը մեր սարերով, ուկեց, տանը մեր լերներով, ծույց տամ երկինքը մեր, մասի սալեր ու տունը, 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 հայրենի մեր տունը, Արցախյան ազատամարտի տարիներին հայ ժողովրդի կողքին ուսուսի մարտնչել են նաև բազմաթիվ եզդի ազատամարտիկներ։ Եվ հայ ժողովուրդը մշտապես բարձր է գնահատում եզդի ժողովրդի վաստակն Արցախյան ազատամարտում կերտած հաղթանակի գործում։ 1988 թվականին սկիզբ առած ազգային ազատագրական շարժման ակունքներում հայ ժողովրդի կողքին կանգնած էր նաև Հայաստանի եզդիների ազգային միությունը։ Արդեն 1990-ականների սկզբին Լեռնային Ղարաբաղում օրեցօր ահագնացող ռազմական գործողությունները անտարբեր չթողեցին եզդի ժողովրդի զավակներին։ Հարյուրավոր եզդի կամավորականներ պատրաստակամորեն մեկնեցին ճակատ ուսուսի մարտնչելու եղբայրական ժողովրդի, հայերի ու հայոց երկրի համար։ Հայ ու եզդի ժողովրդների դարավոր բարեկամության ամուր կապը նրանք իրենց արյամբ առավել ամրացրին Լաչինում, Քարվաճառում, Մարտակերտում, Արցախի այլ շրջաններում մղված մարտական գործողությունների ընթացքում։ Գործողություններ, որոնց թեժ բովում զոհվեցին ավելի քան 30 եզդի ազատամարտիկներ։ Եվ ահա հունիսի 21-ին մի խումբ եզդի ազատամարտիկներ Արցախյան ազատամարտին մասնակցելու և թիկունքային աշխատանքներին աջակցելու համար Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հրամանով պարգևատրվեցին պատվոգրերով և մեդալներով։ 2011 թվականի գարնանային զորակոչով պարտադիր զինվորական ծառայության ենթակա բարձրագույն կրթությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Պաշտպանության նախարարությունը հայտարարում է ընդունելություն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի մեկամյա սպայական դասընթացներում։
Դասընթացները կազմակերպվելու են հրետանավորի, հակաօդային պաշտպանության և կապավորի մասնագիտություններով։ Տեխնացուների ընտրությունը հարցազրույցի միջոցով իրականացվելու է հանրապետական կենտրոնական հավաքակայանում, ինչից հետո ընտրված տեխնացուները սահմանված կարգով կզորակոչվեն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ հետագա ծառայության անցնելու համար։ Այսպիսով Պաշտպանության Նախարարությունը բարձրագույն կրթությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հնարավորություն է ընձեռում վերապատրաստվելով ձեռք բերել նաև զինվորական մասնագիտություն, ունենալ երաշխավորված բարձր աշխատավարձ, օգտվել զինծառայողների համար նախատեսված սոցիալական արտոնություններից և ապահովումներից։ Դասընթացներին մասնակցել ցանկացողները կարող են դիմել բնակության վայրի զինկոմիսարիատ կամ հանրապետական կենտրոնական հավաքակայան։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 29-43-39 հեռախոսահամարով։ Ուղիղ 70 տարի առաջ, 1941 թվականի հունիսի 22-ին սկսվեց հայրենական մեծ պատերազմը։ Պատերազմ, որին արժանապատվորեն մասնակցեց նաև հայ ժողովուրդը։ Եվ հունիսի 22-ին հայ վետերանները կրկին մեկտեղվել էին հաղթանակ զբոսայգում հարգանքի տուրք մատուցելու մեծ հայրենականի հերոսների և անմեղ զոհերի հիշատակին։ Ներկայացնում է Վադիմ Ղարիբյանը։ Հունիսի 22-ի առավոտյան մեծ հայրենականի մահաբեր առաջին ավիագրողներից և հրետակոծություններից ուղիղ 70 տարի անց հայ վետերանները այցելեցին մայրաքաղաքի հաղթանակ զբոսայգի և կրկին անձան գլխավոր ծառուղով անհայտ զինվորի շիրմին և անմար կրակին ծաղկեփսակներ ու ծաղիկներ դնելու։ Տարեցտարի վետերանների շարքերը նոսրանում են, իսկ պատերազմի ողջ մնացած մասնակիցներից ոմանք էլ վատառողջ լինելու պատճառով արդեն ի վիճակի չեն այդ օրը իրենց հոգու պարտ կկատարել և միանալ սերնդակիցներին։ Այն սերնդակիցներին, որոնց բաժին հասավ անցնելու մեծ հայրենականի ճակատներով, նախկին խորհրդային միության և եվրոպական մայրցամաքի հազարավոր բնակավայրերով։ Մոտ 200,000 հայազգի ռազմիկներ իրենց կյանքը զոհաբերեցին հանուն պատմական հաղթանակի, որը ըստ էության հայ ժողովրդին փրկեց մեր դարավոր թշնամու նոր ասպատակումներից։ Եվ երբ խոսելով մեծ հայրենականի մասին գոհունակությամբ նշում են, որ 1941-ից 45 թվականները Հայաստանը բարեբախտաբար ռազմական գործողությունների թատերաբեմ չդարձավ, ապա հաշվի չեն առնում ծանրակշիռային հանգամանքը, որ հազարավոր հայ մայրեր կորցրեցին իրենց զավակներին։ Այսօր հիշելով նրանց և կրկին հպարտությամբ արտաբերելով խորհրդային միության հերոսների, բազմաթիվ կառավարական պարգևների արժանացած ասպետների, մարշալներ Հովհաննես Բաղրամյանի, Համազազ Բաբաջանյանի, Արմենակ Խանթարյանցի, Սովակալ Հովհաննես Իսակովի և այլոց անունները, մատնանշում ենք Արցախյան պատերազմում տարած հաղթանակի կարևոր գործոններից մեկը, այն է, մեծ հայրենականում հաղթանակած սերնդի օրինակը վարակիչ դարձավ Արցախյան հերոսամարտի ռազմիկների համար։ Եվ նորօրյա սերունդը ապացուցեց, որ հայը գիտի կռվել, գիտի պաշտպանել իր հայրենի օջախը, գիտի խիզախել ու կյանքի գնով հասնել հաղթանակի։ Եվ այսօր հարգանքի տուրք մատուցելով մեր հազարավոր ռազմիկների հիշատակին մենք կրկնում ենք. ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Այս ամենի մասին իր ամփոփ ելույթում նշեց նաև Հայաստանի Հանրապետության պատերազմի և զինված ուժերի վետերանների խորհրդի նախագահ գնդապետ Սիմոն Եսայանը։ Միջոցառման շրջանակում վետերանները այցելեցին Մայր Հայաստան թանգարան ու նվիրական ցուցադրանմուշներին նայելով կրկին վերհիշեցին իրենց երիտասարդությունը, փոթորկահույս այն ժամանակները, երբ մեծ հայրենականի ռազմաճակատներում վճռվում էր մարդկության, նաև հայ ժողովրդի ճակատագիրը։ Հայրենիքի պաշտպանության պարտվաբեր գործը ստանձնել ցանկացողների համար իր դռներն է բացում Պաշտպանության նախարարության Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը։ Այստեղ կարող են դիմել 9-րդ դասարանն ավարտած այն պատանիները, որոնց 15-ամյակը լրանում է դիմելու տարում։ Դիմորդը պետք է անցնի բուժ հետազոտություն, քննություններ հանձնի հայոց լեզու, մաթեմատիկա և ֆիզպատրաստություն առարկաներից։ Ընդունելության պայմաններին և անհրաժեշտ փաստաթղթերի ցանկին կարելի է ծանոթանալ այցելելով վարժարան կամ զանգահարելով 35-39-15 հեռախոսահամարով։ Հունիսի 20-ից 25-ը Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարարությունը Պաշտպանության նախարարության հետ համատեղ Հանրապետության Հանրակրթական դպրոցների 8-ից 11-րդ դասարաններում կազմակերպել էր Գորյուն ռազմամարզական խաղերի հանրապետական ստուգատես։ Խաղեր, որոնք ռազմահայրենասիրական ամենամի աշխատանքների բաղկացուցիչ մասն են կազմում։ Մոտ մեկ շաբաթ Հանրապետության բոլոր մարզերից ժամանած աշակերտները մեկտեղվել էին փոքր մեր ռազմամարզական կրթահամալիրում, որտեղ էլ անցկացվեցին կորյուն խաղերը։
Նախ եւ առաջ մասնակիցները միմյանց հետ մրցում էին իրենց տեսական գիտելիքներով՝ հայոց ռազմարվեստի պատմություն, զինված ուժերի կանոնադրություն, մարտավարության հիմունքներ եւ այլն։ Նմանաբնույթ դասընթացներն են, որ աշակերտների շրջանում սերմանում են սեր, հայրենիքի եւ ռազմական գործի նկատմամբ։ Ռազմամարզական խաղերի կարևորագույն բաղկացուցիչներից էին նաև դաշտային մրցույթները, որոնց ընթացքում աշակերտները դրսևորում էին իրենց ֆիզիկական պատրաստությունը, ուժն ու խիզախությունը։ Այս խաղերի նպատակն է կայուն հիմքերի վրա դնել միջնակարգ ուսումնական հաստատությունների, ռազմահայրենասիրական դասյարակչական աշխատանքները, պատանիներին նախապատրաստել հայրենիքի պաշտպանությանն ու ամրապնդել ազգային և հոգևոր արժեքները։ Խաղերի արդյունքում մրցավարական հանձնաժողովը հաղթող ճանաչեց Լոռու մարզը ներկայացնող թիմին, իսկ երկրորդ և երրորդ տեղերին արժանացան համապատասխանաբար Գեղարքունիքի և Շիրյակի թիմերը։ Փակման հանդիսավոր արարողության ժամանակ պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը, շնորհավորելով մասնակիցներին, հաղթողներին և մրցանակակիրներին, պարգևատրեց պաշտպանության և կրթության ու գիտության նախարարների սահմանած նվերներով ու պատվոգրերով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։